Now, if you want to really drive him crazy, you say 12 more years. 12 more years! Because we caught them doing some really bad things. Հանրապետական կուսակցությունը շարունակում կուսակցական համագումարի ընթացքում պաշտոնապես առաջադրել է Դոնալդ Թրամփի թեկնածությունը նախագահի պաշտոնում։ Հանրապետականները նախագահ Թրամփին միաձայն առաջադրեցին երկրորդ ժամկետի համար։ «Մեզ մոտ կա հանցավորություն, որը վնասում է մեր փողոցները», ասել է Նյու Յորքի հանրապետական կուսակցության նախագահ Նիկ Լենգորթին։ «Սա այն է, ինչ տեսնում է Ամերիկան, եթե Բայդեն-Հերիսի ռեժիմը կառավարի մեր երկիրը»։ Միայն նախագահ Թրամփը կարողանա վերացնել կորոնավիրուսը և վերականգնել տնտեսությունը, ասել է Նորթ Քերոլայնի հանրապետական կուսակցության նախագահ Մայքլ Ուոտլեյն։ Չնայած համավարակին, հանրապետականները որոշել են դեմ առ դեմ քվեարկություն անցկացնել, ի տարբերություն դեմոկրատների, որոնք անցյալ շաբաթ իրենց համագումարն հարցանց էին անցկացնում։ Քվեարկելու համար հրավիրվել են 336 պատվիրակներ, յուրաքանչյուր նահանգից 6-ական ներկայացուցիչ։ Նախատեսվել են նաև անվտանգության ուժեղացված միջոցառումներ, ինչպիսիք են սոցիալական հեռավորությունը, ախտանիշներին հետևելն ու ուղևորությունից առաջ պարտադիր թեստերը։ Միաձայն ընդունված բանաձևում ասվում է, որ կուսակցությունը կշարունակի ակտիվորեն աջակցել նախագահի կողմից անցկացվող Ամերիկան առաջին հերթի նորակարգին։ Համագումարը կտևի 4 օր, օգոստոսի 24-ից 27-ը։ Ի դեպ, Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբը հանրապետական կուսակցությունը և նրանց հետ կապված երկու այլ հանձնաժողովներ 2017 թվականից հետո ավելի քան 1 միլիարդ դոլար են ծախսել պետության ներկայիս ղեկավարի վերընտրվելու քարոզարշավի վրա, ինչը ռեկորդային գումար է նախագահական մրցարշավի այս փուլում։ Թրամփը հեռավոր ելույթ է ունեցել և ասել, որ դեմոկրատները Միացյալ Նահանգները կնետեն քաոսի մեջ, եթե Ջո Բայդենը հաղթի նոյեմբերին նախագահական ընտրություններում։ «Եթե մեր ընդդիմախոսները հաղթեն, մեր երկրում ոչ մեկն անվտանգության մեջ չի լինի», ասել է Թրամփը դեմոկրատների ազգային համագումարի ավարտից հետո իր առաջին հրապարակային ելույթում, դիմելով պահպանողական ակտիվիստներին։ «Ես միակն եմ, որ կանգնած է ամերիկյան երազանքի և լիակատար անարխիայի, խելահեղության և քաոսի միջև», Թրամփն ասել է, որ քաղաքներում, որոնք կառավարում են դեմոկրատները, ոստիկանությունը թուլացած է և որպես օրինակ բերել է Չիկագոյում, Մինիապոլիսում, Նյու Յորքում և Ֆիլադելֆիայում սպանությունների ալիքը։ Նա ամերիկացիներին կոչ է արել մերժել արմատական ձախ, սոցիալիստների և մաքսիստների գաղափարները։ Թրամփը նաև Պորտլանդի ցուցարարներին խելագարներ է անվանել։